թշնամիներից։ Մահվան ցավերն ինձ պատեցին, անաստված մարդկանց հեղեղներն ինձ վախեցրին, դժոխքի լարերն ինձ պաշարեցին, մահվան որոգայթներն ինձ հասան։ Նեղությանս մէջ Տիրոջը կանչեցի ու իմ Աստծուն աղաղակեցի։ Նա իր տաճարից լսեց իմ ձայնը, ու իմ աղաղակը հասաւ նրա առաջ, նրա ականջին։ Այն ժամանակ երկիրը ցնցուեց ու դողաց, ու լեռների հիմերը շարժուեցին ու սասանուեցին, քանի որ նա բարկացել էր։ Նրա ռունգերից ծուխ ելաւ, իսկ բերանից ոչնչացնող կրակ։ Դրանից կայծակներ բռնկուեցին։ Նա խոնարհեցրեց երկինքներն ու ցած իջաւ։ Նրա ոտքերի տակ խաւար էր։ Քերովբէի վրայ հեծաւ ու։